Ազգային ժողովի ամբիոնից Փաշինյանը մատ թափ տալով այսպիսի հայտարարություն արեց, որ ես հողերը չեմ տվել թշնամուն։ Ձեր արձագանքը։ Ինչ ասեմ, Ազիր ջան, մի ոչխարին դրել են նախագահ, այդ արձագանքս, մի գիժը քարակցել մնացածն էլ նայում են, ապշած են, զոմբիացած նայում են։ Դա կարամ ասեմ, ուրիշ բան չկա, քանդվեց։ Ինձ թվում է ինքը մի քիչ թույլ ղեկավար է, էլի դրանից է, լրիվ դրանից է գալիս, թույլ ղեկավար է ինքը ուղղակի։ Ինքը կիմանա տվել է, թե չի տվել, ես չգիտեմ ով է տվել, բայց այն որ լավ չի հետի հաստատ։ Եթե ինքը ունի իր մեղավորության որոշակի տոկոսը, այդ տոկոսը պետք է բաժանվի բոլորիս վրա, ամեն մեկս մեր տեղում 30 տարի քնած ենք եղել, երբ որ թշնամին դա ամեն ինչը պատրաստվել է։ Իսկ Փաշինյանի մեղավորության բաժինը որն է այս դեպքում։ Ես դատավոր չեմ, ոչ էլ աստված եմ, որպեսզի այդ ամեն ինչ անեմ, ամեն ինչի ժամանակը կդնի իր տեղը։ Այդ թվում ասեմ, որ բաներ կա, որ ժողովուրդը տիրապետում է ինֆորմացիայի 5-7%-ին։ Ժողովուրդը որ խոսում է, տվել է, ժողովուրդը սխալ չի խոս այ միջայատ, որ տարածված է ձայնը, ուրեմն պիտի, ուրեմն հաստատա։ Եթե չի տվել ժողովրդի անիմաստ խոսալը, որն է, ուրեմն տվել է, որ ժողովրդը խոսում է, այդքան զոհեր տվինք, եկեք Արցախ, տեսեք ինչ վիճակ, տեղ չկա երամլուր արդեն, նույնս տեղ, ուրեմն տվել է, ինքն էլ հանգիստ, դե բա իրա տղին ինչի ոչինչ չեղավ, իրա կնոջ ինչի ոչինչ չեղավ, եթե նա եկել էր առաջիկից, բայց նրանք առաջիկից երբեք էլ չեն եկել, իրանց համար տակ տեղ նստած, վայել են իրանց կյանքը, մինչև պրծնի պատերազմը։ Ես միայն լավն եմ ցանկանում, ուրիշ ոչ մի բան, մեր ճահելները մեղք են, այդ կարուն թափով, անիմաստ տեղ է ուղղակի, եթե պիտի տար, առանց դրա տար, ինչի էին այդքան ճահելին հանձնում հողին, արուն թափով։ Հիմա որ Փաշինյանին հանեն, են իրա ԽՊԱ-ականներից որին էլ դնեն, Փաշինյանա լինելու, դրանք հատուկ ջոկած վերած մարդիկ են, այսինքն դե հիմա տեսեք, ես ես միած հենց օրինակ ասեմ, սահմանները լրիվ թողել է անպաշտպան, լրիվ զինվորներին ոչ հաց են տալի, ոչ ջուր են տալի, սկզբից կլուբնիկ էր կերցնում, հա, իսկ ստեղ ոստիկանական ցանց է մեծացնում, ամեն մի քաղաքացուն 5 հատ ոստիկան է հասնում, ինչի համար, խի վտանգը սահմանի վրա է, թե ինչի է, դա նշանակում է, որ ինքը ոչ թե վախենում է թուրքից, այլ վախենում է ժողովրդից, որ հանգարց կհելնեն իրան աթոռից կկցեն։ Ազգային ժողովի ամբիոնից վարչապետ Փաշինյանը այսպիսի մի հայտար մատ թափ տալով ասեց, ես հողերը չեմ տվել, ձեր կարծիքով։ Ես դրա մասին բաբշե կարծիք չունեմ, դրան պետք չդնեին այնտեղ, այդ մատ թափ տվողին, իր տեղում չի, իր տեղը էլի փողոցում է, բավարար։ Իսկ հայտարարությունը, թե հողեր չի հանձնել, հողեր չի տվել, դե ինքը շատ բան կարող է հայտարարի, հայտարարելով ոչ, դե թող աբաց մարդկանց բռնում են, ասում են աբացուցի, որ այս գործարանը քոնն է նա, կամ ես ունեցվածքը, թող իրան հիմի բռնեն, ասեն հանձնելուց, թող ինքը աբացուցի, որ չի հանձնել, նա Լևոնի աշակերտն է, տես Լևոնը իրան դրեց վարչապետ, պրեզիդենտն էլ է Լևոնի մարդը, նորից հետ գրավեց իշխանությունը, այն ժամանակ Ռոբերտը չթողեց և լավ արեց, բայց հիմի ես եկավ, սրանք խլեցին իշխանություն, են հողերը հետ տվին, ես էլ հլա հարցականը եպ հետ կտան, հետ կտան, էդ էլ հետ կտան, հլա ուր է Սյունիքնա, մյուսնա, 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 չենք իմանում, մենք ստեղ կմնանք, թե չէ, Երևանն էլ են ուզում, ամեն ինչին էլ կա տարբերակ, դեն չկա, հույս չունենան մարդիկ, տարբերակ չլինի, էլ չեն ապրի, հույս կա, տարբերակ կա, բայց ով պետք է իրականացնի, իրականացնողն է հարցը, կարող է, հիմի կարող է Ռոբերտը գա, նենց անի, որ լրիվ Ադրբեջանը բերի Հայաստանի միացնի, այդ էլ է հնարավոր, մենակ Ռոբերտը կարա, որտեղ ցույց է տվել, նա տղամարդ է, ասեց անումը, իսկ եկել էր, ասեց աղքատ մարդ չկա, ձեր մտքի մեջն է աղքատ, մտածեք, որ ես օլիգարխ եմ, կլես օլիգարխ, հետո անցավ մի ուրիշ բան է ասում, հողերը մերը չի, լիճը մերը չի, ասում է, եկել է, լիճը վերցել, ասում է, 30 մետրի համար գնանք, կրիվանենք, Փաշինյանն ասում,
Հետո լսում, իա, այդ լիճը իրացներ, ասում է լավ, լիճն էլ վերցին նորից էլ են առաջ եկե, դե ասում է, այդ իրանց հողերն է, այդ էլ որ ասում են, դե նախկինները թալանել են, զենք չկա, որ կրվենք, բայց 16 թվին ոնց թուրքի քիթը ջարդեցին, որ չկար, կամ որ չկար, ասել ախպեր, ժողովուրդ հենց կգիտ, ժողովուրդ ինչ անենք, տանք զոչ ունենանք, թե գնանք կրվենք, ինչ կլնի կլնի, չէ, ասում ենք, հաղթում ենք, հաղթում ենք, հաղթում ենք, մերը վերջումացուս, ես ինչ անում, հեները թալանել էին, համար դու նրա հետ, ինչի քոչարանը որ եկավ, ինչի՞ չասես, Լևոնը թալանել է, ծախել է սաղ, հոսանք չկա, ջուր չկա, հաճ չկա, ինչի՞ չէր ասում, քո ինչ գործն է չկար, եկել ես, բեր, բավարարի ամեն ինչով, չես կարա, մի արի, անընդհատ մեղավոր ցնես, հելը մի բան չկա, որ բանը, անընդհատ արտարանում է, դեպուտատները հարց են տալիս, բայց ձեր ժամանակ ինչ եք կարում, դու քո ինչ գործն է ինչ ենք անում, դու որ լավ լիներ, դու չէիր գա, դու եկել ես որպես լավ, այն վաղ ինչ ենք անում, պարապ ենք նստած, բայց դու մի աշխատի, եթե դու էլ ես պարապ, ինչի եկար։